չէ, ոչ մի կապ դրա մեջ չկա, պարզապես կապը այն է, որ երբեք Ադրբեջանի եւ Թուրքիայի ոչ մի ղեկավար հայոց տոներ, եկեղեցական տոներ չեն շնորհավորել։ Նիկոլը պարզապես հերթական անգամ ցույց տվեց, որ ինքը թուրքի փալաս է, թուրքի ծառա է եւ հատկապես գինու փառատոնը այն պահին, երբ բանակում զոհ կա, երիտասարդ է զոհվել, երկու երիտասարդ են անհետ կորել եւ նրանց ճակատագիրը անհայտ է, սեպերը բացած գինու փառատոնը է մասնակցում, դա նշանակում է, որ ինքը թքել է հայ ժողովրդի ինքնասիրության, արժանապատվության, հավատի վրա։ Եվ դա ամեն օր դա անում է։ Ասեմ ձեզ, որ մասսայաբար սիսիանցիները հրաժարվում են մասնակցել այդ միջոցառմանը, մասսայաբար հրաժարվում են եւ շատ շատերը ուղղակի չեն ուզում գնալ եւ կանչում են, ասում են պետք է գնաք, իրենք հրաժարվում են։ Այնպես որ մի կերպ 15 հազարանոց քաղաքում մի կերպ փորձում են գտնել 200 հոգի։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Հա, հա։